Ձեր քրիստոնյա ընտանիքների համար անգեք։ Դուք երեխա Վաղը որ մենք չլինենք, մեկը անելու է, բայց այդ մեկը հայ չի լինելու, քրիստոնյա չի Մի մետր հետ գնացեք, ժողովուրդ։ Մի մետր հետ, մի մետր գնացեք, դե ոստիկան է։ Ասեմ մի մետր հետ է, թե բացեմ դուռը արա։ Մի մետր հետ։ Բոլորը կարակ մի քայլ։ Չէ, դու մեր առաքելական եկեղեցին է, մենք եկել ենք։ Քոնա բան չես եկել։ Բայց մի կարա շորով է կանգնի։ Ասը ցավ տագնաստում են այնտեղ հովիվների։ Շորա անցիր չի լինի։ Դե հարգելի հետևորդներ, մի փոքր հանդարտվեց իրավիճակը, կարող եք շուրջ քաշել։ Կարևոր ես Տիկին ջան, լավ մի կռվեք։ Տիկին ջան, լավ մի կռվեք։ Մի արեք, մի արեք։ Հանգիստ կանգ։ Տիկին ջան, Տիկին ջան, մի արեք, մի արեք, ոչ, թող։ Դու ճակատիդ մեր ռոդը հարգի։ Էլի մի հարգի։ Ճակատիդ մեր ռոդը հարգի, անասուն։ Մի վիրավորեք, մի արեք, չի կարելի։ Եկեք մի մետր հետ պահենք, այդ մարդը մայր աթոռա։ Մենք մերն ենք, դուք մերն եք։ Դե գնացեք։ Էն կողմ չենք գնում, կայնում ենք մենք ստեղ։ Դուք էլ ուղիղ մեր դեմ դիմացը, ինչ չափով ուզում եք կանգնեք, մենք ստեղ ենք կանգնել։ Հետևը, հետը, հետը, Ոչ, դու կանգնեք այնտեղ։ Սխալ ես անում։ Տես, գնացեք ընդդիմադիրների հետ։ Ողի համար դրոն են ծախել, ող համեն պակաս իրանց թիվը չլինի։ Ուղիղ մեր դիմացը կանգնենք։ Ոստիկանություն չլինի։ Ես էլ ես եմ հարգում, հարգանքը շատ է։ Դեմ դիմաց այսպես Երեխեք ջան, ձեր դեմքերը ֆիքսվում է, ամոթ ա, ձեր յոթը պորտը չեն կարենալու քուչա։